Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել են Ազատամարտիկ Դավիթ Մկրտչյան, Շնորհակալություն պարոն Մկրտչյան հրավերն ընդունելու համար։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ։ Պարոն Մկրտչյան, վաղը սպասվում է հանրահավաք, վերջապես խորհրդարանական ընդդիմությունը որոշեց, որ պիտի հանրահավաք անի, և առաջին հարցը, որ հիմա հնչում է, մի բան լինելու է, թե ոչ։ Չեմ կարող ասեմ մի բան կլինի թե ոչ, բայց արդեն հանրահավաքը հենց այդ մի բանն է։ Եթե ժողովուրդը դուրս եկավ, ամբողջ ժողովուրդը դուրս եկավ, ովքեր որ այսօր դժգոհ են այս իշխանություններից, ովքեր որ թասիբ ունեն, եթե բոլորը դուրս գան փողոց, այդ ձեր ասած մի բանն էլ չէ, հազար բան էլ կլինի ու ամեն ինչ լավ կլինի։ Եթե ժողովուրդը դուրս գա, հելնի ոտքի, պարոն Սարավյան ջան, ամեն ինչը շատ հեշտ կփոխվի, նույնիսկ ամբողջ աշխարհի բաներն էլ կփոխվի, եթե ինչ-որ, ենթադրենք այս տարածաշրջանի վրա ինչ-որ մի հատ ստավկա դրել են, ժողովուրդը կարա փոխի այդ ստավկան, եթե ամբողջ ազգը դուրս գա, ոնց որ հելան այն ժամանակ Սերժ մերժեցին, ասենք ու կործանեցին իրանց, իրանց հաղթանակները մերժեցին, այդ նույն ձև, եթե հիմա ժողովուրդը դուրս գա ու կանգնի Սերժ Սարգսյանի կողքը, նույնիսկ եթե աշխարհը ինչ-որ նպատակներ էլ ունի այս տարածաշրջանի հետ կապված, էդի սաղ կփոխվի ու ամեն ինչ կլինի մեր ուզածով։ Այսինքն եթե ժողովուրդը դուրս եկա ոտի, միանգամից սաղ հարցերը կլուծվի։ Մենք այս վերջին տարիներին հա շատ ենք տեսել հանրահավաքներ, երևի դուք բոլորին մասնակցել եք, բացի սասնածառերի, այսպես ասած, հանրահավաքներից, նկատի ունեմ իրական ընդդիմադիրների հանրահավաքների, հիմա մարդիկ տարակուսած են, հե, ասում են, այս անգամ էլ դուրս գանք, մի բան կլինի, հասկացա, Հրանտ ջան, սենց ասենք, ասենք Սյունիքի ժողովուրդը լորի բան լեննական տեղի ժողովրդին հասկանալի է, դժվար է գալ գնալը, բայց Երևանում մի միլիոն բնակչություն կա, չէ՞ Երևանում։ Դժվար է, թեկուզ ինչ հալ, մի հատ հելմեն փողոց, էլի կարող է իրանց ասում են հելեք կռիվարը թողես բռնի քաղմասը տանին սրոց վերկալեք ձեր վրա։ Ինչ են պահանջում իրանցից, ենթադրենք ոչ մի բան չի լինի ու հիասթափում են, ինչի՞ց եք հիասթափում, ընդամենը արածները փողոց չեք դուս եկել, իջել եք հայատ, էլի, ի՞նչն եք ձեր բիսետին վերընկնեք, ի՞նչ եք գնացեք ազատության հրապարակ, ցույց տվեք, որ թեկուզ ոչ մի բան չի լինում, դժգոհ են ընդդիմությունից, հասկացան, ես էլ իմ դժգոհություններ ունեմ, հասկացա, բայց ես ինչ եմ ասում, ես ասում եմ ցանկացած ուժ, ով որ այս իշխանությունների դեմ ակցիա իրականացնի, եթե այդ ուժը հարգանքով, ինքն պայմանը մենակ էսա, հարգանքով վերաբերվում նախկինների նկատմամբ, ես բոլորի կողքը պատրաստ եմ կանգնել, անկախ նրանից արդյունավետ է, թե արդյունավետ չի իրանց պայքարը։ Ինչ անում, հելեք դուս էլի, հանել են, քայլացրել են այն ժամանակ, չէ, ասում են, հանում են, քայլացնում են, վա առողջությունա, քայլեք, էլի, հեչ որ չէ։ Ուզում եմ ասեմ, չեն ասում եկեք, գնացեք, բոմբը վեկալեք, քցեք են նրանց վրա, հետո էլ գան ձեզ բռնեն, որ ասենք մարդն էլ ասի, գիտես ինչ կա, հելնեմ էտ անեմ, բաբուրից բռնեն, նստեցնեն, բայ իմ երեխեն ոնց ապրի, էդ ինչ որտեղ կարելի հասկանալ։ Բայց ես մարդնաց ասած, ինչ ասում են, հելեք քայլեք, թեկուզ վատ բան են ասում, դրանով ասենք ինչ կա, լավ, հենց իմանան չի էլ ստացվելու, հիմա վաղն էլ ասենք թե ոչ մի բան չի ստացվելու, եկեք մի հատ ընդեղ էլի, բայց ինչքան, քանի անգամ Սյունիքի ժողովրդին չեմ ասում, նրանց գալ գնալը դժվար է, լեննականից գալ գնալը դժվար է, բայց Երևանցու համար ճիշտես հայատ դժվար է, մի հատ ճիշտես հայատ, մի քանի մետր քո հայատից էտա սենքում, եկեք մի հատ Ազատության հրապարակ աշխարհին ցույց տվեք, ցույց տվեք, որ ախպեր, այս ընդդիմությունը ոչ մի բան չի կարում անի, բայց տեսեք, ես եկել եմ ցույց եմ տալի աշխարհին, որ ես դեմ եմ հայ-թուրքական հարաբերություններին, ես դեմ եմ Արցախը հանձնելու, ես դեմ եմ Սյունիքը հանձնելու, այդ ցույց տվեք։ Ինչեւ հանրության մի զանգված էլ կա, որ ավելի կտրուկ են, հա, ասում են կոնկրետ գործողություններ ասեք, գնանք անենք, չգանք, հավաքվենք ու ծրվենք տնային։ Այն մարդը, որ կոնկրետ գործողություն էլ ասեն, հələ տենամ ով է անել, հասկանում, այդտենց ասում էլ են, էլի հասկանում, գիտեք ինչ կա, ես չեմ ասում ընդդիմությունը այսօր իդեալական է, չեմ ասում, ես միշտ ասել եմ, որ ընդդիմության ձեռքերում է այսօր հաղթանակի բանալին, բայց իրանք չեն օգտագործում, տաստված, բայց օգտագործեն, ես ձեզ ասել եմ լուծումը որնա, որն եմ ես տենում լուծումը, այսօրվա ընդդիմությունը պետք է հավաքվի Սերժ Սարգսյանի շուրջ, պետք է այդ պայքարը, եթե Սերժ Սարգսյանը չկոորդինացես, մենք հաղթանակ չենք ունենա, հաղթանակ չենք ունենա, թող պետք է այսօր անդիմությունը չսպասեն ամբողջ ժողովրդին, այսօր անդիմությունը քիչ չեն, ինչքան ձայն ունեն անդիմությունը անցած տարվա դրությամբ, 300,000 չէ ընդհանուր, հələ այսօր ավելի շատ են այդ մարդիկ, ես ձեզ ասում եմ, այսօր ավելի շատ են, անցած տարի էլ էին ավելի շատ, անցած տարի էլ Նիկոլին ընտողների մի մեծ զանգված, ուղղակի Նիկոլին ընտրեց մեր սխալ մարտավարության պատճառով, նորից եմ ասում, եթե Սերժ Սարգսյանը կոորդինացներ անցած տարվա պայքարը, մենք կհաղթենք, ես սա միշտ եմ ասի, անցած տարի եմ ասի, հիմա էլ եմ ասում, այդ մասը թող ելնի ոտի, այդ մասով ընդդիմությունը թող գա հավաքում Սերժ Սարգսյանը ելնի առաջնորդը, առաջնորդի չեմ ասում ինքը գա դառնա ղեկավար, ինքը կուզի կգա, կուզի չէ, ես կուզեմ որ հենց ինքը գա, իսկ ինչի պետք է ինքը չգա, ինչի իմ կարծիքն է, հենց ինքը թող գա, առաջնորդն էլ երկի ղեկավարն է, հասկանու՞մ եք, մեր հաղթանակները կվերադառնան,
Բայց համենայնպես գոնե եթե ինքը չուզել գա, այս պայքարը ինքը պետք է առաջնորդի։ Մենք ունենք այդ առաջնորդ, այդ դրա մասնագետը, դա Սերժ Սարգսյանն է, հասկանեք, եկեք կաննեք իրա կողքը, ամեն մեկ ուզում է ինքը լինի, ամեն մեկ ուզում է իր առաջնորդը լինի, Փրկիչը։ Այն մարդ դուք եք Փրկիչը, բայց եկեք թող այդ մարդը առաջնորդի, երկիրը փրկվի, ես վիճակից մենք դուրս գանք։ Հասկանու՞մ եք։ Կրճան, հիմա Էդմոն Մարուկյանը օրինակ հետևյալն է ասում, հա, ասում է, այս օրհասական պահին, երբ Ադրբեջանը ամեն րոպե կարող է հարձակվել, հումանիտար աղետ է եւ այլն, եւ Նիկոլ Փաշինյանն էլ այս մասին բարձրաձայնում է, նույնիսկ պատրաստակամություն է հայտնում։ Հիմա ես ձեզ ասում, հասկացա, Նիկոլ Փաշինյան փոխվեց։ Հրանտ ջան, ես լսեք, Նիկոլ Փաշինյանի շուրջ 2020 թվականին սա հավաքվեցին։ Բոլորը մի կողմ դրին իրանց տարաձայնությունները ու կանգնեցին կողքին, ինչ արեց։ Կործանեց, չէ՞։ Հիմա մի հատ էլ եք ուզում գնալ Նիկոլի կողքը, որ մի հատ էլ կործանի։ Հենց կակրասի Էդմոն Մարուկյանը, որ տենց ասում է, օր առաջ պետք է հավաքվեն բոլորը ընդդիմության, ընդդիմության կողքը կանգնեն ու քցեն Նիկոլին, որտեղ Նիկոլին, Նիկոլին քցելու մեջ է մեր երկրի փրկությունը, հասկանու՞մ եք։ Նիկոլի կողքը գնալ կանգնելը դտանում է դեպի կործանում երկիրը։ Թող Նիկոլն էլ ուզում, ափրկի Նիկոլ, ուզում է Նիկոլը, որ փրկի մեր երկիրը, թող ինքն էլ գա կանգնի ընդդիմության կողքը։ Հրաժարականը տա, ասի Նիկոլ Փաշինյանը, եթե նոյեմբերի 9-ին գոնե հրաժարական տար, մենք հիմա այս վիճակում չենք լինի։ Ես այն ժամանակ եմ ասել, եթե այն ժամանակ ինքը հրաժարական դա լտեսեք տարբերությունը, թե Սերժ Սարգսյանի հետ, թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, հնարավորություն տվեց տղեկին հողերը պահելու։ Այս տղեկ պահեք, չէ՞, այդ շանսը, բայց ինքը տվեց, որ պահեն, ինքն է կարա, չէ՞, հրաժարական չտար կմնելաթորին լեպյատը քաղաքացիական պատերազմի տաներ, այդ դրանից էլ օգտվել թուրքը ու գային հողերը վերցնի, ինքը հրաժարական ասեց, կարում եք պահեք, տղեկ պահեք, տղեկն էլ պահեցին, բայց այդ շանսը տվեց ինձ Լևոն Տեր-Պետրոսյանը, որից պետքա շնորհակալ լինենք։ Նույնիսկ 18 թվականին Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, չէ՞, չտարավ երկիրը։ Ահա հիմա Ուկրաինայի նման օրին էինք ընկնելու մենք, եթե Սերժ Սարգսյանը 18 թվականին հրաժարական չտար։ Իսկ Նիկոլը հրաժարական չտվեց, կպավ իր աղաթորին, նորից եմ ասում, նոյեմբերի 9-ին գոնե եթե հրաժարական էր տալ, այդ աղդամը Քելբաջարը մեր ձեռն էր, հասկանու՞մ եք, մենք ինչ կանենք այդ ժամանակ անենք։ Աղդամը կտայինք թուրքերին, կասենք Շուշին ու Հադրութը հետ տվեք, Քելբաջարն էլ չենք տալիս։ Պարոն Մկրտչյան, բայց նոյեմբերի 9-ին էլ, երբ մարդիկ, այսպես ասած, ցասումով դուրս եկան փողոց, ընդդիմությունը ուղարկեց իրենց տներով, հաջորդ հանրահավաք եւ այդ, այսպես ասած, մարեց, հա գնալը։ Ես դա չեմ ասում, ես Նիկոլ Փաշինյանի պահն եմ ասում, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներ տալիս այն ժամանակ, հարցը տես լուծում էր։ Հիմա նույնը Էդմոն Մարուկյանի պահով եմ ասում, որ ասում է, երկիրը ես վիճակում, այսինքն ինքը գնացել է երկիրը ես վիճակում, գնացել կանգնել է Նիկոլի կողքը, չէ՞, որ ինչ որ բանով օգնի իր հարթե։ Դու էդի օգնում ես ընդամենը երկրի կործանման, կործանումը դեպի կործանում տանդելն ես օգնում, որովհետև Նիկոլ Փաշինյանը, եթե ինքը հիմա էլ ուզում է փրկի երկիրը ես վիճակից, ուզում է, որ Հայաստանը, մենք այսօր կործել ենք արդեն մեր անկախությունը, մենք այսօր անկախ չենք, այսօր երկու տարբերակ կա այս իշխանությունների, որով ես ասել եմ, լավագույն տարբերակը, որ մտնենք Ռուսաստանի կազմի մեջ, միութենական էլ չէ, որպես միություն էլ չենք կարող մտնենք այս իշխանությունների օրով, Ռուսաստանի կազմի մեջ, որը մեր համար մեծ էլի ձեռքբերում կլինի, վատագույնն էլ նա, որ իրանք տանում են հիմա դեպի Թուրքիա։ Ինչա տեղի ունենալու, Թուրքը միաստե գալա կոտորի, հետո Ռուսաստանը գալա մեզ փրկի, այս ալնելու վիճակը, որովհետև այս ժողովուրդը հələ չեն հասկանում ինչև հիմա, որ ասենք մեր փրկիչը, մեր անվտանգության երաշխավորը ռուսն է, մեր աղբերը, մեր ավակ ընկերը, մեր մեծ աղբերը ռուսն է, հասկանու՞մ եք։ Ռուսի, ես միշտ ասում եմ, Ռուսաստանի հացը լափում են, մեր հայերի մասն է խոսքը, Ռուսաստանը այս հայերի կները կարտացան համար հետևը միշտ փրկում է, քամակը միշտ փրկում է կները, միշտ փրկում, բայց սրանք էլ առավոտից իրիկո ռուս են քրվում, ու հետ նա դեպանում ռուսը խիչի գալի մեզ պաշտպանի, այլ հենց մեր ռուսին դու հարկի այդ քեզ պաշտպանելու համար, նոր պահանջի ավելին հակառուսական ակցիաներ են տեղի ունենում, բավական հակառուսական ակցիաները այն ժամանակ, որ մենուան ասում ես, շատ ճիշտ էր ասում, էլի ասողներ կային, ասել ով որ հակառուսական քարոզատան դատի բռնելու դատի բռնելու գցեն քաթու տակ, բռնելու փողոցում սապկացնեն, նայած նայած ոնց հասկանու՞մ, որ դա մեր պետը այտենց արին, որ հասնանք այս օրին, այդ է պատճառը, գիտեք, խես պատերազմը սենց եղավ, այն Նիկոլոսը թակվածն ստել է Պուտինի հետ, մենք հավասարը հավասարին խոսում էր, չէ՞, իր արևին ժողովուրդներ, արա Թամու ջան, գալիս էին նույնիսկ արդեն այդ ժամանակ Նիկոլից շատ մարդիկ կային, որ զզվել էին արդեն Նիկոլից, հիասթափվել էին, բայց գալիս էին այդ օրը հիացած, ա տեսար Պուտինի հետ ոնց խոսած, այ դի բերեց այսօր բան, ինչ արեց Պուտինը ընդամենը, ասեց ես չեմ խառնում, թուրքը մտավ տեսակ, չէ՞, ինչ արեց ցեղասպանություն արի, դե անեի, ինձ ասում էին աշխարհի դեմ, Թամու ջան, մենակ սաղ աշխարհի դեմ ենք կռվում, ի՞նչ անի Նիկոլը, ասեն, բայց խի բերես նրա, որ սաղ աշխարհի դեմ ենք հիմա կռվում, հետ ինքը բերեց, բայց ինքը խի՞ աշխարհը մեզ պաշտպանում,
Ռուսաստանը մեր մեջքին կանգնած, Թուրքիան վախի չէր կարում խառնվել։ Հիմա եթե սենց շարունակեն, ռուսը մի հատ էլ մեզ կպաճի, իրա չխառնվելով, հետո պարզ է, կգա կազատագրի, այս տարածքը ոչ մեկի մտքով չանցնի, թե ասենք ռուսը կթողի, որ Թուրքը գա վերցնի, կամ Ուկրաինան ռուսը կթողի, որ Եվրոպան գա վերցնի, չի թողի։ Այդ տարածքների համար, ոչ որ մեր հայրն էին ասում, արուն ենք թափի, չէ՞։ Բա ռուսը ինչքան արուն է թափի այս տարածքների համար, որ հիմա ինքն էլ աշխարհի ամենահզոր պետությունն է, Եվրոպան կարինա գա Ուկրաինան ձեռից տանի, կամ թեկուզ Թուրքիան կարինա Կովկասը տանի ձեռից։ Հիմա Հայաստանն էլ չի խառնվում, հա, Արցախում իրավիճակը լարված է եւ այստեղից ծլակները ուղղում են ռուս խաղապահներին, թե դուք այնտեղ կանգնած եք, ձեր պատասխանատվության ներքո է, բա Հայաստանը որպես անվտանգության երաշխավոր, Հայաստանը, Հայաստանը այսօր իր անվտանգության երաշխավորը չի կարող լինի, ու չկա էլ։ Հայաստանը այսօր ինչ հայրանից ներկայացնում, որ հենա մի բան էլ Արցախի անվտանգության երաշխավոր կարող լինի։ Հայաստանը ոչ մի բան չի կարա։ Ես այն անգամ էլ ասացի, որ ասում են Նիկոլ ուզում է ստորագրի ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջական։ Ասի թո ստորագրի։ Իր ստորագրել ստորագրելու, հա։ Թո ստորագրի։ Բայց ո՞վ ասում, որ Նիկոլը պիտի որոշի Արցախի ճակատագիրը։ Արցախը որպես կողմ հիմա առանձին պետք է հանդես գա ու ինքը իր ճակատագիրը պետք է որոշի ինքը։ Մենք մեր նման տղեկն են ստեղին դիմությունները պետք է կանգնեն Արցախի կողքը։ Պրամո Ռուսաստանի հետ, այո, իսկ ինչ մնում է այնտեղ, որ տարածքները Ադրբեջանը եկել այդ փարուխուն բան ու տես մի դիրք էր վերցել, չէ՞։ Ադրբեջանը ընկնելու է մեր օրը, հաբրգել են արդեն, հասկանու՞մ եք, բախները թող մի հատ փորձեն, երկրորդ ճակատ բացեն Ռուսաստանի դեմ, կջախջախի, կջախջախի, Ուկրաինայի համ ինչ հետաք է, գիտեք Ուկրաինայում խիա պատերազմ սենց ճլճլվում, հաշված ժամերի ընթացքում ռուսը Ուկրաինան կոչնչացներ, եթե ուզեն։ Գիտեք խիա ճրճրում, որովհետև իրան նույն ազգնա։ Ռուսաստանը ամեն ինչ անում հանդե, որ զոհերը քիչ են, նույն ռուս ազգնա։ Հրանտ ջան, ես միշտ ասել եմ, Ռուսաստան, Բելարուս, Ուկրաինա, ոչ թե ես եմ ասել, դի պատմությունն ասում։ Էդի նույն ազգնա, նույն ռուս ազգնա։ Ուկրաինացի Կիևի ռուսը ավելի ուժեղ ռուսա, քան Մոսկվայի ռուսը, որտեվ Կիևսկե ռուս, Կիևյան ռուսյան առաջի պետությունը ռուսական, ուկրաինական, բելարուսական, դեռ Կիևսկե ռուս 9-րդ դարում։ Հասկանու՞մ եք, ընդից այնտեղից է ռուս ազգը պետությունը ստեղծել, ընդ էտ է իրային բանտեղ է էտ, հասկանու՞մ եք, ու իրան եղբայրական են պալյակների հետ, բուլղարների հետ, չեխերի հետ եղբայրական ազգեր են, սլավոնական էտ ազգերը, բայց Ռուսաստան, Բելարուսիա, Ուկրաինա նույն ազգն են։ Հիմա Պուտինը ամեն ինչ անում, որ ինչքան նայվա քիչ զոհեր լինի, իսկ Եվրոպան ու Արևմուտքը ամեն ինչ անում են, որ շատ զոհեր լինի, ցեղասպանություն են անում զինելով Ուկրաինային, որ ինչքան շատ զոհ, այդքան ավելի ճշտամտությունը մեծ կլինի ասում, այսինքն Արևմուտքը հիմա ցեղասպանություն անում Ուկրաինայի, ասածս ի՞նչ է հիմա Ուկրաինայի համի դող ոչ ոք չի թա, որովհետև այնտեղ ռուսը մարդկանց համար ցավում է, ամեն ինչ անում որ քիչ զոհ լինի, հələ որ Ադրբեջանը կամ Թուրքիան կամ Ճապոնիան հələ թե մի հատ բախտը փորձի Կուրիլյան կղզիների համար երկրորդ ճակատ բացի նույն Ամերիկայի դրտմամբ, հաշված ժամերի ընթացքում կհավասարացնի հողին, չինա է շատ մարդ կմեռնի, քիչ կմեռնի, հավասարացնի հողին, նույնն էլ Ադրբեջանի, նույնն էլ Թուրքիայի, Ադրբեջանը մի քանի ժամում կհավասարացնի հողին, Թուրքիայի էլ մի քանի օրում կհավասարացնի հողին։ Ձեզ հետ առնվազն չէ, ասեմ, հիմա սասնածռերը, հա, իրենք կարծում են, որ պետք է Ռուսաստանից հրաժարվել եւ Միացյալ Նահանգները 10 րոպեում կգան աջակցության օգնության։ Բախի չեկան, ասա, սասնածռերը լավ անունն էլ դրել եք ձեր վերեն, խի չեկան, բա Չի չեկան այս պատերազմի վաղ ձեր արևմուտքը, խի չեկան, որտեւ Ռուսաստանից չեն հրաժարվել։ Իա, չէ, ո՞վ ասում չեն հրաժարվել։ Նիկոլը, բայց էլ հրաժարվելը ո՞նց ալու։ Նիկոլը հենց կարծես ձեր նման դեպի արևմուտք, արևմուտքի դեպի խաղեր տվող մարդ է, դեպի Թուրքիա, դեպի արևմուտք խաղեր տվող մարդ կա, մարդ է։ Ինչ արեց այս պատերազմի ժամանակ ձեր արևմուտքը, ոչ մի բան, բացի հայտարարությունից։ Էլի ինչ արեց Ռուսաստանը։ Ռուսաստանը քաշվել էր գրախ, դե ասմիր արեք։ Դե արեք, ո՞վ է ձեզ պաշտպանել, դու պաշտպանել։ Ու կամ ռուսը կթողի, որ արևմուտքը մտնի, ես սասնած ծռեր, ձեզ եմ ասում ամի։ Էս ավելի շատ ռուսի տարածքն է, քան հայ։ Հասկանու՞մ եք, էս տարածքի վրա ավելի շատ ռուսն արուն թափ է, քան հայը։ Ու ռուսը պիտի թողի, որ դուք եթե կարևմուտք, հա։ Էդի մի մարդ է, որ կարացավ աշխարհում, մի մարդ է, որ կարացավ Հայաստան, բայց սասնած ծռեր, որ Եվրոպա եք ուզում, քեք էլի Աբստամբ է Սերժի, դե մենա տարել էր Եվրոպա։ Առանց ռուսին նեղացնելու էդի պատի շախմատի Սերժը լնես, մեծություն Սերժը լնես, որ կանաս տես ման աշխարհում ոչ ոք չի կարացյանի, Հրանտ ջան, որ առանց Ռուսաստանի նեղացնելու մի ոտը ստեղ լինի, մի ոտը Եվրոպայի։ Էդի Սերժ Սարգսյանը արեց։ Հիմա ու սրանք էլ մերժեցին։ Սա հենց նույն սասնածռերը հելին ապստամբություն են անում այն մարդու դեմ, ով որ որ իրաց տալել դեպի Եվրոպա։ Դե մի հատ ցույց տվեք մի հատ պետություն, որ եւ եւ արի։ Ոչ ոք չի կարա։ Նախքին խորդը Վրաստանն էլ է հեսա հետ բերելու ռուսը։ Դու գիտես թե ռուսը թողի, որ էդ իրա տարածքները էդ, հա։
բայց Հայաստանի այդ Իշխանորի Սերգ Սարգսյանի փայլուն դիվանագիտության էր, որ առանց Ռուսաստանի նեղացնելու մենք մի ոտը Ռուսաստանում էր, մի ոտը Եվրոպայում էր։ Այդ Սերգ Սարգսյանի բացարեք, բա խեմ ասում բացարեք ինքը գործի չա։ Խեմ ասում հիմա ինքը կարա փրկես վիճակին։ Առանց Սերգ Սարգսյան ոչ ոք չի կարա այս վիճակից պետությունը փրկի։ Առանց Սերգ Սարգսյան ոչ ոք չի կարա Նիկոլին քշի, դե քշեք էլի, բա խի չեք կարում։ Անցած տարի քիչ մարդեր հելե ոտի, դե քշեի։ Տեսակ որ չկարեցան։ Պարոն Կրճան, այս անգամ հանրահավաքը կրում է, այսպես ասած, կարգնենք Արցախի կողքին, հա, հիմնական խորագիրը եւ ոչ թե մերժելու օրակարգ ունի, բայց փորձը ցույց տվեց, որ այդ մերժելու օրակարգը շատ ավելի արդյունավետ է։ Ինչու չշեշտել, հա, որ այս իշխանության, այսպես ասած, մերժման գործընթացը սկսվում եւ ոչ թե առանց այս իշխանությունների մերժելու Արցախի կողքը չենք կարա կանգնենք։ Իսկ եթե այսօր ուզում ենք կանգնենք Արցախի կողքը, դա նշանակում է, որ այո, պետք է մերժենք այս իշխանություններին։ Այսօր առաջնագիծը մեր Երևանն է։ Մեր առաջնագիծը ոչ թե սահմանն է Սյունիքում, այլ Երևանն է։ Այսինքն այսօր մեր մեզ ամենամեծ վնաստվողը այս իշխանություններն են, Թուրքիայից ու Ադրբեջանից էլ առավել։ Ես 18 թվին ասում եմ, իմ զապիսները կարաք մտնեք, ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանը ավելի մեծ վտանգա ներկայացնում իր պետությանը, քան Թուրքիան ու Ադրբեջանը միասին վերցրած։ Ու տեսակ որ ճիշտ եղավ։ Հիմա մենք, ինչ եմ ես ասում, այո, պետք է կանգնենք Արցախի կողքը։ Մենք հիմա եթե չենք կարող ստի իշխանապողություն անենք, գոնե ընդդիմությունը ամբողջ աշխարհի 10 միլիոն հայտնի, ես այն անգամ էլ եմ ասում ելույթներում, ասում եմ կանգնեք Արցախի կողքը, ամիսը գոնե մի անգամ գնացեք Արցախ եկեք, դրսերից փողա մողա ինչ կարա, կով ինչով կարա, թո Արցախին օգնի 10 միլիոն հայտնի, պետք է կանգնենք Արցախի կողքը, ու Արցախը ինքնուրույն պետք է իր ճակատագիրը որոշի դեպի Ռուսաստան, միանշանակ դեպի Ռուսաստան պետք է ամեն ինչ անենք, որ գնանք, այսինքն եթե օրինակ Արցախը կարենանք միացանենք, տեսեք այն Օսեթիան, Յուժնի Օսեթիա, բան Արցախն էլ որպես ավտոնոմի ռեսպուբլիկա, որ մտնի Ռուսաստանի կազմի, դա մեր համար կլինի մեծ հաղթանակ, մեծ հաղթանակ։ Տեսեք, հիմա Սասնաց ռերն էլ են պատրաստվում հանրահավաքի եւ ասում են՝ միակ ընդդիմությունը մենք ենք եւ ապրիլի 9-ին եկեք հանրահավաքի եւ ոչ թե ապրիլի 5-ին, ու հիմնական իրենց ասածը հետեւյալն է, հա, որ մենք ենք միայն իրական ընդդիմությունը, ու հիմա ակտիվ գնալ դեպի ուր գնան։ Հակառուսական քարոզ են, չի անում։ Այո։ Բա էդի որ Նիկոլը թողում, այդ ի՞նչ է նշանակում։ Որ ինքն էլ է դրանց կողմնակից, չէ՞։ Խիա թողում է դի։ Դե թո չթողի, թո բռնի դրանց, դրանց բռնի, այո, թեկուզ փագի։ Գործունեությունը արգելի իրանց։ Որովհետև իրանք այ այդպես բաներ անելով զայլացնում են ռուսին։ Այդպես կանեք, թուրքը կմտի մասը Երևանն էլ կկոտորի, հետո նոր ռուսը կգա մեզ կփրկի, կազատագրի ու կկանգնի ասեն, ռուսը միշտ ուշահաս է։ Է լավ արի, պապերախտի նման է դες, բայց թողել ամատ որ կոտոր է, որ խելքի գա։ Որ դες ճիշտ պայք, հələ պատյասեք էս պատերազմի սկզբում հրան ջան, որ հանկարծ ռուսը կռիվը կանգնացրած է ներ։ Այսքան պարտություն չէր էլի, չէ՞։ Հենց նույն Սասնա ծռերը, այդ նույն Ժիրակ Սեֆիլանը, կասել, այն բախ չէր ասում, Սերժին բարձուկները ազատագրեին։ Բա ի՞նչ ազատագրին, պատերազմ եղավ։ Կասել էլ ռուսը խանգարեց, միջի Բաքու կետային։ Գնացիկ, միջի միլը պիկապ են ման գալիս։ Հասկանում եք, այ դրան նորից եմ ասում։ Մեջները կան կռված տղեր, որ հարգում են իրանց կռվածը, շատ չեմ կպել Սասնա ծռերին, ինչի՞ մար, որովհետև կռված անցյալ ունեցող տղեր կան ընդ, այդ կռվածը հարգում եմ, բայց իրանք իրանց գործունեությամբ են Սասնա ծռերը ապստամբությունից սկսած, իրանք մեր ազգի ոնց որ թշնամի լինեն, այդ է իրանցը, այն նման կարգի գործողություններով, որ ասում եմ, բանը հանեք, ռուսական բազաները հանեք տեղից, այդքան պոլիփեդում ես, որ տանես տնգես ընդ այդպես թուրքերի դեմը, հանես, որ թուրքը մտնի ժամերի ընթացքում Երևանը կոտորի արա։ Այ այդ իրանց պահվածքում են տենցան, այ իրանք բերին է սպարտությանը, Նիկոլն էլ իրանց հետ։ Պարոն Մկրտչյան, հաջորդ օրը հանրահավաքի սպասվում է Բրյուսելում Ալիև Փաշինյան հանդիպումը, սրա հետ կապված ինչ կասեք եւ ինչ ուզում է, ես ասեմ, ինչ ուզում է թող գնան դե ստորագրի, ուզում է թող ստորագրի, որ ճանաչումը Ադրբեջանի տարածքային ամբողջականը, խաղաղություն կբերի դրանով, եթե կբերի, կասեմ հալալա քեզ, կասեմ ապրի Նիկոլը, խաղաղություն բերեց, ուրեմն Թուրքիդեք եթե ստե խաղաղություն կլինի այս իշխանությունների օրոք, եթե թոսաղը թողեն քոչենք, եթե այս թուրքը գա այս տարածքը վերկան, հետո ռուսն էլ կմտնի պարզա կքշի ռուսը կվերցնի, տարածքը ռուսը չի տա իրանց, մեր ճիշտ պահվածքից է կախված մեր ապագան, հասկանում եք, ինչ ուզում է թող ստորագրի, իր ստորագրել չստորագրելով չի, հիմա ասենք ստորագրումա, որ ճանաչումը Արցախը Ադրբեջանի կազմի, ինչ ուրեմն Արցախը մնաց Ադրբեջանի կազմ, ով է Նիկոլը, որ Նիկոլը պիտի որոշի Արցախի ճակատագրի, մի հատ կարաք ինձ ասեք, ինչ ուզում է թող ստորագրի, ճանաչում չէ չի ստորագրի, տեսեք, բայց կա ու խաղաղություն ինքը չի կարա բերի, ասեցի կիսանա չի կարա, որտեղ թուրքը Երևանն էլա ուզում, Սյունիքը չէ, մենակ Սյունիքը չէ, Երևանն էլա ուզում,
Ես ասել եմ թուրքը ոնց է գալու Երևան խաղաղ պայմաններում, գալու մտնի Երևան, ասել եմ հիմա մի հատ էլ ձեր մոտից կասեմ։ Բայց հիմա էլ խաղաղել չէ, ես տանկերով մտնելու եմ Երևան, տանկերով կոտորելով մտնելու եմ։ Աղու հացով կհենեմ Նիկոլականները կդիմավորեն, այդ աղու հաստապողը հետ տեղում մի հատ կբռնաբարի։ Եթե մի հատ սիրուն աղջիկ եմ, ես տեղում կբռնաբարի։ Մարդու դեմը, թուրքը։ Այդ են անելու, հասկանու՞մ եք։ Եթե այս խաղաղություն Նիկոլա, թե դա դեսպո, եթե կետակ ստորագրի, որ ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ու մենք կպրծնենք, այսինքն Սյունիքով բանով կպրծնենք, կասեմ հալալա քեզ Նիկոլ, քնա ստորագրի, բայց դու ով ես որ Ղարաբաղի Ղարաբաղը քեզ ենթարկվի։ Ղարաբաղն էլ չի ենթարկվում իր ստորագրածին, ինքնուրույն Ղարաբաղը, պետությունն է, չէ՞ Ղարաբաղը, ուրի իր նախագահն, իր իշխանությունները։ Մենք կկանգնենք Արցախի կողքը պրամո ռուսական զորքներ հիմա ընդեղը պրամո ինքը թող կողմը լինի։ Խիպտի Նիկոլը, Նիկոլովը որ հիմա Արցախի իշխանությունները Արցախը պիտի ճանաչի Նիկոլ Փաշինյանի ոչ մի ստորագրություն, ոչ մի։ Տեսեք, հիմա կա քննադատություն, որ հանրահավաքներ ընդդիմության իշխանության հետ է համաձայնեցված, քանի որ հաջորդ օրը հանդիպում են եւ այսպես ասած Նիկոլ Փաշինյանի մեջքն է պնդանում, էլի գնա այնտեղ, ասի ժողովրդս դեմ է, չեմ կարող ստորագրել այսինչ կամ այն։ Դե թողանի թեկու, սա թեկուս տենց թողանի։ Դե Նիկոլին այդքան խել որդից, հասկանու՞մ եք, որ այտենց ներ գոնե ինքը տակից կոկներա այս ամեն ինչը, հասկանու՞մ եք, ընդեղ եք ասել չեմ կարում։ Կամ հենց իմանանք ասի, տեսեք, ես չեմ կարում, այդ զորքով կմտնեմ կվերցնեմ։ Սորքով կմտնի, նորից պատերազմ կսկսի։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի ցանկացած պահանջ չկատարի, Ադրբեջանը պատերազմ կսկսի։ Նորից է պատերազմ, չէ՞, կոտորած կսկսի։ Այստեղ բանակ մենք էլ չունենք, որ պատերազմ անենք, ոքի էլ չունենք։ Հələ թող մի հատ բաները ուղարկի, էլի պավեստ կեք ուղարկի, տենամ ով է գալու։ Ոչ ոք։ Ու թե փորձի անգար զորով գա տալի սաման, այդպես էս քնած ժողովուրդը կապստամբի արդեն։ Էլ չի ասի, դե լավ հարևանիս են տանում, կան ես իմ արտումս դարբում։ Սաղին էր որ փորձի տանի սաման, ոչ, որտեղ ոչ ոք չի հետա պավեստավոր գրնի։ Այդպես արդեն էս քնած ժողովուրդը քենի ոտի կապստամ։ Նիկոլ Փաշինյանը եթե ուզում է իրոք տենց մտածումա որ ընդդիմությունը ցույցան ինքն իր մեջքը պնդած, իր մեջքը պնդածնելու Հայաստանի Հանրապետության մեջքը պնդածնելու այսօր մի ձև կա։ Հելմա կանգնում ասում է ներերություն եմ խնդրում Սերգ Սարգսյանից, ժողովուրդ ջան 18 թվին մենք սխալ էինք, Սերգ Սարգսյան ճիշտ է, մենք բոլորը սխալվեցինք, եկեք թրգեք, հաղթած տղեք Սերգ Սարգսյան ու նախկին հաղթած տղեք, եկեք թրգեք երկիր ես վիճակից ու շատ արագ վերջ այդ հաղթանակած բանակը ով աստեղծե, ով աստեղծե, նախկինները ու սպարապետներ Սերգ Սարգսյան ու Վազգեն Սարգսյանը, չէ, երկու սպարապետ մեզ ունեն, Վազգենն էլ է սպարապետ, Սերժն էլ է սպարապետ, Վազգեն Սարգսյանը մահացել է, բայց Սերժը կա, մի բանակ ստեղծող հիմա կա, այդ բանակը շատ արագ Սերժը կվերականգնի, բանակն էլ կվերականգնի, ոգին էլ մեր կբարձրացնի շատ արագ ու շատ արագ մեր հաղթանակները հետ կգան, շատ արագ Ադրբեջանից չշկրում է քտին կտրանք, ոնց որ 16 տվի ապրիլին եղավ։ Ես ես ասում եմ, այդ է լուծումը, Նիկոլը եթե ուզում ասես իբր նախ այդ ինքը այդքան խել չունի, որ խաղեր տա, այդ պիտի Լևոնի նման խելացինն ես, որ խաղեր տա, որ մինչև հիմա մեր ժողովուրդները Լևոն Տեր-Պետրոսյանին չի հասկան, ասում են Լևոնը չէր ուզում մենք ազատագրում ենք այն ժամանակ, եթե պետք է այդ հարցը դեր խոսանք, Նիկոլ այդ խելքը չունի, Նիկոլ էշեշ ես գիտես իր այն տուպո ժողովուրդն է, որ պրծնի Սաղին Հաճոյանն ա հեմի արդեն, այդ այն ժամանակ փակված Նիկոլներ եկել էր, չէ՞, Սաղ աշխարհը պետք է հարմարվել իրան, հեմի ինքն է հարմարում Սաղ աշխարհին, աշխարհին Պուտինը ասում է հարց չկա Պուտին ձյա, հա Էրդողան ջան, հա Ալիև ջան, Սաղի տակը պարկում է կոպիտ ասած, այտենց պետություն չի պահի, ուզում է իրոք Նիկոլը, ուզում է այսօր էլ հելը ուշ չի, ուզում է որ պետությունը մեր հաղթի, թող հրաժարական տա, հրաժարական տա, չասես ժողովուրդն է որոշողը, հրաժարական տա, թող էլի ժողովուրդն ընտրի, դիասի չէ ժողովուրդը չի որոշողը, որոշելու են անհատները, ես հրաժարական եմ տալիս Սերգ Սարգսյանին, եկեք, շո, գիտեք որ դա չի անելու Նիկոլ Փաշինյանը, դրա համար եմ ասում, դա չի անելու, հիմա ինչպես պիտի այսպես ասած վարվենք, փողոց փակել, փողոց փակելով էլ փակենք, այո, փակենք, ավելի շատ մարդ կարող է գալ, մի լավ, ավելի շատ չէ, այդ ուն ճամփեն փակենք, դրանց հետ կռիվ կանենք, որովհետև կասեն իմ հետ ճամփեն խեք փակ, հասկանու՞մ եք, այսինքն դրանով էլ հարց չի լուծի, փողոց փակենք, հարց չկա, նորից եմ ասում, եթե ժողովուրդը հելնի ոտի, հարցը կլուծվի միանգամից, միանգամից հարցը կլուծվի, բայց ժողովուրդը քանի որ չի ելնում, այս իշխանություններն էլ որ մնում են, այս իշխանությունները ու հելու հնասանը պետք է այն իմ Facebook-յան էջում ես մի հատ գրառում եմ արել, Նիկոլը պտասի Ալիև ջան, հիշում ես չէ որ մեզ մենակ դի դոմփես, դի չսպանես, այս այս ալնել մենակ էս տարբերակ, ես ինչ ասեննա հելու հնասան դի կատարի, չկատարի մի հատ նոր կոտորած, չկատարի մի հատ նոր կոտորած, նրանց ուզածնել ասնեմ ինչև Երևան գալնա այդ տա։ Վերջերս տեղի ունեցավ ընտրություն եւ իշխանությունը հաղթանակ ունեցավ, հա, արդյոք հիմա կարող ենք ասել, որ
իրավիճակ փոխվել է մարդկանց։ Հելան ջան, մեր ազգի մեջ եթե մի մարդ կա, որ այս իշխանություններին հել են տրում, հա, ու դա մեր ազգի խայտառակությունն է։ Մեր, այսինքն դա ցույց է տալիս իմ խոսքերը միշտ, որ մենք մեր հաղթանակները, որ ունեցել ենք փառայ հաղթանակները, դա անհատների շնորհիվ է, ոչ թե ազգի, հասկանում եք։ Դա եղել է մեր գերագույն գլխավոր հրամանատարների, մեր զորավարների, մի ասենք հրամանատարների ռազմաքաղաքական ղեկավարության շնորհքն է եղել, որ մենք հաղթել ենք, թե չէ այս ժողովուրդը հաղթող ժողովուրդ չի։ Եթե այսքանից հետո մի հատ մարդ թեկուս կա, որ եթե մանդրում է կապիտուլանտին, դա մեր ազգի ողբերգությունն է, հասկանեք, ու հլը մի բան էլ հաղթում է վեդիում կապիտուլանտի ներկայացիչը, ու պարտվում ասենք Ռաֆիկ Անդրեասյանի նման տղեն, որ այդ թմում կա, հասկանում եք, ընդդիմության մեջ Ռաֆիկ Անդրեասյանն է, չէ՞, այն տղեն, որ էйֆորիայի պայմաններում այն ժամանակ հաղթեց այս իշխանությունը, մա տղա տղա, բա այդ տղուն կթողեն, Ռաֆիկ Անդրեասյան ճիշտ է, համար մեկը չէ, բայց համենայնպես ընդդիմության այդ բանի մեջ էր, իրանց կթողեն, կընտրեն նրա, եթե նույնիսկ մենակ նրան կնեմ, եթե ոչ անեն, չընտրեն, որտեղ կապիտուլանտին ընտրելը դա ողբերգություն է, այն էլ վեդիում, որ այդտեղ էլ թուրքերը այդտեղի վրա էլ աշխում են, այդ տարածքների վրա էլ աշխում են։ Պարոն Մկրտչյան, 88-ին ամբողջ ժողովուրդը, հա, ոտքի կանգնեց հանուն Արցախի պաստառներով եւ այլն եւ այլն, նկարիչներ, մտավորականներ, հիմա ինչ կարող ենք սպասել վաղվա հանրահավաքից, ինչպես պիտի անենք, որ ոչ միայն, այսպես ասած, խորհրդարանական ընդդիմությունը, այլ ամբողջ, հա, մտավորական խավը, արվեստագետները, ազատամարտիկները, բոլորը գան եւ ամեն մեկը վերմակը իր վրա չքաշի։ Հրան ջան, եթե այդ ձեւի ոտի կանգնեմ, ոնց որ 88 թվին կանգնեցին, հետո փոշմանեցին թեպետ, նենց չէ՞ 88 թվին, ընդամենը մի երկու տարի պես լույսերը չեղավ, մի քիչ մրսեցին, արդեն հելել էին, ճիշտ է, ձեր սրդով չեսի, բայց Հելելին արդեն հաշիդեն միտինգներ էին անում։ Այն պետության դեմ, որը որ իրանց այն իշխանությունների դեմ, որը որ իրանց պետությունն էր պարգևում ու հաղթանակներ էր պարգևում։ Այդ հաղթող իշխանությունը ինչա մրսում են, լույս չկա։ Բա լույս ո՞նց էլներ, որ 4 կոմից շրջապատված մեջ էին, նոր պետություն են ստեղծում ու պատերազմ։ Հասկանու՞մ եք։ Այսինքն այդ ժողովուրդը շատ արագ, հելավ այդ 88 թվին հելան ոտի, շատ արագ հիասթափվեցին իրանք, որովհետև իրանք չգիտեմ ինչ ակն կա եւ պատյազնի ոսկուց, ասենք ամեն մեկը գիտեք ինչ կա, հրան ջան, ամեն մեկը մի արժեքնա իր համար բան։ Օրինակ իմ համար այդ հաղթանակները, թեկուզ 88 այդ 90-ականներին, որ ես երեխա եմ եղել, բայց այդ տարիները ապրել եմ, իմ համար հպարտություն է, որովհետև իմ համար այդ հաղթանակներն են եղել գերագույն արժեք, որ ես պետություն եմ ունեցել, ես հաղթանակ եմ ունեցել, դուքին ծնկեմ բերել, ես ցեղասպանության վրեժն եմ ունեցել, այդ է իմ համար արժեք, ոչ թե որ ասենք մի հատ կալբաս ավել լապ եմ, հասկանում եք, իսկ մեր ժողովուրդը ցավոք սրտի է ժողովուրդն է, այ եթե մեր ժողովուրդը իրոք ոդիկանի 88-ի նման ու կանգնի ասենք իմ նման, ոնց ես եմ մտածում, միասնական, մենք Իսրայելի նման հզոր պետություն կդառնանք, Իսրայելի նման, եթե հայը միասնական եղավ, մենք այդ պոտենցիալ ունենք, ոնց որ Իսրայելը, մենք աշխարհը կգրավենք, բայց հայը նախանց, մեկը մեկի վատը ուզող, մեկը մեկի ոտը ուտող, հասկանում եք, մեկը մեկի թիկունքից խփող, այսի կամ էր ազգի մեջ, ու սա եղը մեր պարտությունների պատճառը, լավ բաներ էլ կան։ Պարոն Մկրտչյան, Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր, Սերգո ջան, լավ չես ապրելու, քանի Արցախի հարցը կա, եւ ըստ էության այդ օրակարգն էր այսօր իրականացնում։ Հրան ջան, հիմա ես քեզ ասեմ, հիմա հանուն Արցախի այս մարդիկ ոտքի կանգնեն, թե ոչ։ Իրանցից ներողություն եմ խնդրում, որ չվիրավորվեն, բայց Լևոն Տեր-Պետրոսյանին հասկանալու համար միջինից բարձր ուղեղ պետք է ունենա մարդը, միջին ուղեղի Տեր մարդն էլ իրան չի հասկանա, Լևոն Տեր-Պետրոսյան շատ հզոր դիվանագետ է, Լևոն Տեր-Պետրոսյանը եթե չուզեր հանգարդ, ինչա չէր կարա, այդ որ ազատագրում էին, Լևոն, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանն ազատագրի Արցախը, ինքը պիտի ասի Արցախը բերա, տենց ոնց կլինի, դուք լսեք իրան ինչ ասում, կտենաք, որ ինքը ուրիշ բան նկատի ունի, որովհետև համար մեկ ազատագրողներից մեկը Արցախ ազատագրողներից մեկը, դա Լևոն Տեր-Պետրոսյանն է, գերագույն գլխավոր հրամանատար ինքը չէ, եթե ձեր ասած դավաճանելն էր Լևոնը, ոնց որ ասում են, Լևոնը չէր ուզում, մենք ազատագրում էինք, կամանդոսն էլ է տենց ասում, չէ փառք իրան, Շուշին մենք ազատագրում էինք, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը չէր ուզում։ Իմ ասած ինչն է, թե Լևոն Տեր-Պետրոսյանը իրական տես դավաճանելն էր, շատ արագ ուժային կարուսների գազան տղեկը, Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան, Վանո Սիրադեղյանն այն ժամանակ իշխանապողություն վրասկանային, ու մի հատ Վազգեն Մանուկյանին իման հատ գազան թողել, կասեն այ դարի նախագահ։ Լևոն Տեր-Պետրոսյանը աշխարհին ցույց էր տալի, որ մենք չենք ուզում, մենք չենք ուզում։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը Նիկոլի չափ չկար, հա, որ եթե չուզենա, ուրեմն մի հատ Նիկոլ Փաշինյանը այդ սա հաղթած տղեկին բռնեց, փագեց, չթողեց, որ մի բան անեն, ու Արցախը հանձնեց։
Չէր կարաս ինքն էլ կալանավորել այդ ազատագրող տղեկին, Քոչարյանին էլ, բանին էլ, կամանդոսին էլ, բոլորին էլ, Մանվելին էլ չէր կարա բռնել, ինչ էր անում ինքը, Մանվելին կանչում էր ասում էր առաջ հետաս հանգարց, բայց քաջ գիտակցելով, որ հենց ինքը ոտը քաշի, Մանվել է թալու առաջ. Հրանտ ջան, տեսակը երբ որ ես ճանաչում եմ, պարտադիր չի ես գամ քո հետ խոսամ, ասեմ Հրանտ ջան, արի սատից ես քեզ ասեմ առաջ չհետաս, հենց ոտըս քաշեմ կետաս առաջ. Պարտադիր չէ պայմանավորվում եմ քո հետ, որտեղ պետք է որ պայմանավորեմ, դից կետ ինֆորմացիան կարող է տարածվի, որ սա խաղ է, բայց քանի որ ես քո տեսակը գիտեմ, որ դու առաջ հետող տղա ես, Մանվելը մինչև Բաքու հետող տղա է, էդի Լևոնը չգիտե, գալիս էլ մի հատ Մանվելին ասում էր առաջ հանկարծ չգնաս, թե չէ քեզ կկաղլանավորեմ, բայց քաջ գիտակցելով, որ հենց ոտը քաշի, Մանվելը տալու է առաջ. Ու նույն ձևի Շուշին, նույն ձևի Քելբաջարը, հասկանում եք, աշխարհին ինքը ինչ է ցույց տալի, հավաքում էր Ղարաբաղի իշխանություններին, Քոչանի բանին հավաքել էին, հավաքել էր չէ այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյան, ասում էր Քելբաջարը պիտի չազատագրենք, պիտի հետ տանք, չէ՞, բայց քաշ դիտակցելով, որ Քոչանը հետ չի տա, Քոչանը կազատագրի, մնացածն էլ կազատագրեն, եթե ինքը չուզեր, որ Քոչարյանը ազատագրեր, ինքը Քոչանին կկալանավորեր. Ատե մի հատ բազար էին անում, չէ՞, սենց հավաքվում էին, ասում էր առաջ չէ տա, ատե էլ պատկերացրեք ինչքան գաղտնի ծառայություններ իրան ջուչոկները կունենային, արևմուտքն էլ կունենա, Ռուսաստանը կունենա, որ սա իրոք բնական, ես մարդը չի ուզեմ, այն քյալ են փապած, Ղարաբաղցիկ էդ մեն առաջ, ինչ անի, հասկանում եք, այս սենց է եղել, նա հզոր դիվանագետ է, Լևոն Տեր-Պետրոսյան շատ հզոր դիվանագետ է եղել, իրա 90-ական թվականներին առաջի հերթին Լևոն Տեր-Պետրոսյանի փայլուն դիվանագիտության շնորհիվ, մենք թշնամու 7 շրջան վերցրինք, ու աշխարհը մեզ օկուպանտ չդիտեց, օկուպանտ չդիտեց, որովհետև ինքը իր այդ խաղը աշխարհը կերավ, հասկանում եք, պարոն Մկրտչյան, հիմա եւ բանը բանից անցել է, այսպես ասած, ի՞նչ է ակնկալում առաջին, երկրորդ, երրորդ նախագահներից, որովհետեւ մարդիկ կանց մի խումբ էլ կա, ասում են գանք հանրահավաքի, ում կողմեն կանգնելու, ինչ են կանելու, հա, ի՞նչ ակնկալում եմ ես իրանցից եմ ակնկալում, այ մեր այդ առաջնորդներից եմ ակնկալում ու նորից եմ ասում, այսօր ընդդիմությունը պետքա միասնական լինի ու պետքա այս պայքարը կոորդինացնի Սերժ Սարգսյանը, պետքա չասին, գիտես ինչ կա, խիղճ Սերժալ, ոչ թե ես, որովհետև սա Սերժ, էսի Սերժի մասնագիտությունն է, եթե շախմատ է, ինչքան էլ Հենրիկ Մխիթարյանը թեկուզ ավելի լավ սպորտսմեն է, քան Լևոն Արոնյանը, ինչքան էլ Արթուր Ալեքսանյանը ավելի լավ սպորտսմեն է, քան օրինակ Լևոն Արոնյանը, բայց նա բառացան էլ ֆուտբոլիստ է, շախմատիստը Լևոն Արոնյանը, ուրեմն Լևոն Արոնյանը պետքա խաղա, հասկանու՞մ եք, սա շախմատ է, սա Սերժ Սարգսյանի մասնագիտությունն է, այստեղ Սերժ Սարգսյանը հավասարը չունի ոչ թե մենակ Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում. Եկեք հավաքվեք իրա շուրջը, ինքը պետք է կոորդինացնի այս պայքարը, չեք հավաքվի, կպարտվենք, ոնց որ անցած տարի պարտվեց։ Ինչ հանգուցալուծում պիտի ունենա վաղվա հանրահավաքը, որ դուք հիասթափված չմնաք։ Ես հիասթափված չեմ էլ մնա, չեմ մնա, եթե ոչ մի բան էլ չանի, ստից մի հատ միտինգ էլ անեն, էլ հիասթափված չեմ մնա, հասկանում եք, չեմ հիասթափի, որովհետև ես անենց չի, ես ինչ ակնկալիքներ ունեմ վաղվա հանրահավաքից, հասկանում եք, բայց ակնկալիք ունենամ չունենամ էլ, ես բոլորին կոչ եմ անում, եկեք վաղը, այնպես չի, որ չի բացառում, որ հենց վաղը սա հարցերը լուծվի, եթե ժողովուրդը ելնի ոտի, կամ ընդդիմությունը իմ ասած ձևով միավորվի, ոնց որ ես եմ ասում, Հրանտ ջան, միավորվելը մի կարանք ասենք, ես ու դու իրար հետ ենք, հարց չկա, միավորվել ենք, բայց ամեն հարցի շուրջ ես սենց ասեմ, դու նենց ասես, այդ չէ, դի գանք ասենք, Հրանտ ջան, ոնց անենք, ասա, սաղս միավորվում ենք ու դու ես ասում, ոնց անենք, վսյո, այս սենց պետք է միավորվում, Սերժի շուրջ, Սերժ Սարգսյանի շուրջ, եթե էսի կնի կնի չի լինի, ժողովուրդ ջան, մի հենց իմանանք եկուց գաք, ոչի բան չլինի, եթե կելի մի հատ ցույց եք գալ էլի, ի՞նչն եք ձեր բիսետում ձեր ընկնեք կոպիտ ասած, ի՞նչ եք ազատության հրապարակ կանգնեք, մի երկու կռուկ էլ քայլեք, առողջություն է ամենավերջում, հաստանում եք, հեգնում են, ասում են հենց օրերը տականում է այդ ժամանակ ընդդիմությունը որոշում, ասեք մի սենց ասենք, Հրանտ ջան, լավ, ես նախ արդեն ասեցի, որ եկեք ընդհանրապես, եթե թեկուս հելնեք քայլում եք, դե ված բան չկա, այ եթե կասեն Հրանտ ջան, գնա մի հատ շիշով խփեն միլից ու դար գլուխը ջարդի, այդ բախ կարած ես խի աղբեր, հա որ իմանամ կետամ խփեմ, երգիրես կփրկվի խփեմ, բայց ով ասում որ խփեմ լավ կլինի, եթե ինչ բախ կարած մերժես, բայց ընդհանրապես քեզ ինչ են ասում, արի ընդի կանի մի հատ էլ քայլի, ոչ թե լուսրոկի ես եթում, ոչ թե քու փողերն են քեզնի տանում, ոչ թե երեխու տենց հավասնում, ընդհանրապես արի ճիշտ ես հայա տարինդ կանի աշխարհին ցույց տու որ դու դեմես, հասկանու՞մ եք, հիմա այդ ասողները ինչ են առաջարկում, թող իրանք առաջարկեն, սա իրանք տունը վերընգա, մենակ սրանրան քննադատում են, բայց իրանք ոչ մի առաջարկել չեն անում, դե դուք ասեք ինչ անենք, լավ եկուց ընդդիմությունը ցույց չանի, ինչ անենք, դե ասեք ինչ անենք, մտենք խփենք, դե գնանք խփի, դու խփի, խփելու ձևը գիտես խփի, հասկանու՞մ եք, այդ կտրուկ քայլը որն է սպանությունը, այդ ապստամբությունը զինված, դե գնացեք կարեք արա, սաղդ մենակ խոսում եք, հելը մի հատ կոչ անենեք, ասենք եկեք զենքով այդ մեկ ապստամբության, լետենամ քանի հոգի են գալու,
Հասկանում եք, մենակ այդ դրանք խոսում են, գնացեք արեք, ումից եք պահանջում։ Իսկ այդ մարդիկ ումից որ պահանջում եք, եթե չեն անում, ուրեմն իրանք մեզնից շատ են, չէ՞ տենում։ Ուրեմն դա լուծում չի, չէ՞։ Որ լուծումը լներ կանեին, էլի քիչ մարդ կա, որ մեր առաջնորդների մեջ մեզից համ 1000 անգամ ավելի շատ տենում են, համ 1000 անգամ ավելի փորձառու են, համ 1000 անգամ ավելի շատ փողուն են։ Ամեն ինչն է կարանանեն, եթե չեն անում։ Ես էդ էի միշտ ասում, ասում արա Սերժին, որ մեղադրում եք 18 թվին, միշտ կատաղում էին։ Ասում որ Սերժին մեղադրում է խիուշ չկիրառեց, է դուք կիրառեիք, 18 թվին խիուշ չկիրառեցիք, փող չունեն ձեր առաջնորդները։ Մեր Նիկոլ Հելեին ժամանակ, Հրանտ ջան, 18 թվին ընդամենը հասարակ լրագրող էր, հելը մի ամիս հետո, նոր դարավ հրաժարականից հետո, 23-ին հրաժարականը տվեց Սերժ Սարգսյանը, մայիսի 20-ին նոր դարավ վարչապետ, չէ՞։ Համարյա մի ամիս ժամանակ ընդամենը փողոցային սիրով, դե մի հատ կիլեր վարձեին, կամ ձեր առաջնորդները դուք կիլեր վարձեին, մի հատ շենքի գլխից խփեին, եթե պրոբլեմը Նիկոլն էր։ Ինչն ասացա։ Այն ժամանակ ովքեր սատարում էին Նիկոլ Փաշինյանին, հիմա ամենավարձն են գործում։ Այո, ապրեք, ապրեք, այդ մեղադրողները Սերժին, որ թե խիուշ կիրառեց, խիչ կոտորեց մի 1000 հոգու, մեզ էլ հետը։ Բայց երկիրը փրկել էս վիճակից։ Սերժի ուրեմն վատն է, բայց փողոցն է լավը։ Սենց է։ Դե ես ասեմ, դե փողոցը բախի չարեց։ Փող չունի։ Լծակ չունի։ Մի հատ ձեր մար Ռեմբոյի թող ասել, արքես մի այսքան փող գնա խփի դրա։ Դե անի։ Այսքը խիչ արեցին, որովհետև դա լուծում չէ։ Բոլորն էլ տեսնի, որ դա լուծում չի։ Հարցը Նիկոլ Փաշինյանի մեջ չի։ Հարցը Նիկոլ Փաշինյանի հետևին կանած այդ լուրջ ուժերի մեջ է։ Ուրեմն Սերժը, որը մեկ-մեկ ասում են Լուկաշենկոն, այն օրը մեկը Facebook-ում գրել է ներվայնացած, շատ ուժեղ ծևի ներվայնացած դրավային կոմենտ է գրել image-ում, որ ես image-ում արկել եմ տենց բաներ գրել։ Հելեք ռադել եք գնացեք ու մի տեղ ձեր կարծիքը հայտնեք։ Ասում եմ Լուկաշենկոն բա ո՞նց ընդեղել էր հելե ցույցերանը, ո՞նց ցրեց։ Հա Լուկաշենկոյի նման ասում եմ Սերժը մազերի չափ միտինգ է ցրել։ Ուրեմն Սերժ Սարգսյանը, որ աշխարհում իրան հավասարը կարողա չլինի այդ անվտանգության համակարգում ոլորտում, ուրեմն նա չէր տենում, էս ինչա։ Կակրած որ ձերման էշերն էր հանկարծ Սերժ Սարգսյանը։ Գնար բախման հիմա Հայաստանը կդառնար Ուկրաինա հենց այդ ժամանակ։ Բայց իր հրաժարականով դա ձիով քայլ էր։ Իր հրաժարականով Սերժ Սարգսյանը փրկեց պետությունը 18 թվին։ Հələ մի բան էր, էլ ավելի հզորացեց։ Սա աշխարհում է Հայաստանյանը թնդմել որպես ժողովրդավարական երկիր, հիշում եք։ 2.5 տարի էլ ժամանակ կար։ Անեիք դե, ովը որ մեղադրում է Սերժին ու չկիրառելու, միշտ ող դա աներ։ Թողանին զինված ապստամբություն անեին, թե կուս, եթե դա էր լուծումը։ Բայց չարեցին, որովհետև իրանք էլ ինտենում, հասկանու՞մ, դա լուծում չի։ Ստե լուրջ ուժեր են, նման Նիկոլ Ինֆոս խփի միամը։ Ցեստումը դիպարսնեք մե։ Մատու Նիկոլ դվա կլնի։ Նիկոլ տերի, Նիկոլ 1000, Նիկոլ 10000։ Հասկանու՞մ, Նիկոլ պեշկայա, ստե որ բախտի բերմա պեկամ ինքը ուղագի դառավ վարչապետ։ Լուրջ ուժերը թողնում են, որ մենք հրաժարվենք, այսպես ասած։ Իհարկե չեն թողնում։ Իհարկե չեն թողնել, ու չեն թողնում, բայց մենք ես ասում եմ հաղթանակի բանալի ո՞րն է։ 18 թիվը ուրիշ է։ 18 թվին Հրանտ ջան, միա մեկին ցույց տվեք, թե կուզես որ լոփո-լոփո խոսացողներից, որ Սերժին դեմ չի եղել։ Դաժե տունը վերընկած հրճվումին, որ Սերժին մերժում։ Իրանց ընտանիքի անդամները ընդ է, իրանց կուսակը, եթե իրանք էլ չեն գնացել, ընտանիքի անդամները հրաապարակում են եղել, կուսակից ընկերները հրաապարակում են եղել։ Մեկին ասեք, որ այնտեղ չի եղել, մեկին ասեք։ Իսկ հիմա, հիմա արդեն լուրջ ուժեր կան, որ դեմ են Նիկոլ Փաշինյանին։ Հիմա այլ իրավիճակ է։ Այս ուժերով, եթե հավաքում են Սերժ Սարգսյանի շուրջը, Սերժ Սարգսյանը կջախջախի կծենքով այդ պանթուրքական ուժերին, կջախջախի։ Ու մեր հաղթանակներն էլ հետ կբերի։ Ուզում եք բերեք անենք, իրանք էլ գիտեն, որ Սերժը կարա անի։ Բոլորն էլ գիտեն, որ սա Սերժը կարա անի։ Բայց չեն, չգիտեմ քիչ է, դե արդեն տենում եմ, կարողա միավորումը արդեն կա, չեմ ուզում բան ասեմ։ Եթե այդ միավորումը կլինի, մենք կհաղթենք։ Հասկանում եք։ Պետք է օգտագործենք բացառիկ Սերժ Սարգսյանը այդ մարդուն, պետք է Հայաստանը օգտագործի լավ իմաստով եմ ասում, էլի մեր հանուն մեր հաղթանակը, որովհետև երկրորդը ցավոք սրտի Սերժ Սարգսյան դվա Հայաստանում չկա այսօր։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ, հրաժարվում եմ։